Նիկոլ Փաշինյանի կառավարման ընթացքում տեղի ունեցած այս ողբերգությունների մեջ միակ մեղավորը Նիկոլ Փաշինյանն է, թե ընդդիմությունն էլ ունի իր մեղքի բաժինը։ Ի վերջո չի կարողացել կանխել։ Նայ, ընդդիմությունը գիտես ինչով մեղք ունի։ Հիմա դու ընդդիմադիր ես, չէ՞։ Ես ընդդիմադիր եմ, մեր մեղքը ո՞րն է։ Ես խոսում եմ այն ուժերի մասին, ովքեր խոստացել էին։ Չէ, այստեղ խոստանալու մասին չի խոսքը, այստեղ այն ուժերի մասին է խոսքը, ովքեր իշխանություն են եղել նախկինում։ Որովհետև պատկերացրու, եթե մեր մատը փուշ մտնի ու մենք դրանից մեռնենք, դա կնշանակի, որ մեր օրգանիզմը այնքան հիվանդ ա եղել մինչև այդ, իմունիտետ չի ունեցել, որ այդ մի փշից մեռել ենք մենք։ Իսկ փուշը չի մեզ սպանել, մինչև այդ մեր օրգանիզմը արդեն գրեթե գոյություն չի ունեցել։ Հիմա Նիկոլ Փաշինյանը որպես այդ փուշ մտել է օրգանիզմ, պարզվեց բանակ չկա, գեներալիտետ չկա, ԱԱԾ չկա, ոստիկանություն չկա։ Եղել է, բայց ինքը քանդել է։ Վայ,